Տիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, բարև ձեզ, ձե ռադիոընթունի Channel FM 106 եւ 5 հաջակականության վրա է, կամ դուք լրատվականը եւ մուլտիմեդիա հարթակում դիտում եք կամ լսում եք այս դիամեցի հաւorthաշարը՝ Գայաննե դաջունցն է մեր հյուր այսօր ծավալում։ Մենք շարունակում ենք քննարկել մարքեթինգի տարբեր ոլորտների գործունեությունը դժվարին կրիզիսի պայմաններում, Գայաննե, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչի մասին եք մեզ այսօր պատմելու այո այսօր պատմելու եմ SMM տրենդերի մասին, ինչն է ակтуаալ, ինչից օգտվեցին եւ ինչից կարող են օգտվել բիզնեսմենները, բիզնեստեսվարողները այս բարդ իրավիճակում, կխոսենք թե ինչն է ակтуаալ, ինչ գործիքներն են ակтуаալ SMM-ի հարթակում եւ միգուցե տարբեր բիզնեսներին ինչ որ բանով կարողանան օգտ օգնել։ Ամ սկսենք, հա, ես առանձնացրել եմ մի քանի ուղղություններ, որ բաց չթողենք ոչինչ։ Սկսենք առաջնահերթ նրանից, որ ա, Սոցիալական մեդիայի հարթակը, հա սոցիալական ցանցերը իրականում շատ մեծ եւ լուրջ դեր խաղացին մի շարք գազմագերբությունների համար, քանի որ սա բյուջետային տարբերակ էր, որով շատ ընկերություններ ուղակի ու չཐողեցին, որպեսզի իրենց հաճախորդները կամ պոտենցիալ հաճախորդները մռանան իրենց մասին եւ տարբեր նորություններով հանդես եկան, տարբեր ճեվով փորձեցին կոմունիկացվել իրենց հաճախորդների հետ։ Եվ եթե ցանկային հանգամանք թե ու որտեղ է արհասարակ ճիշտ ամ շփվել, հա, հաճախորդի կամ պոտենցիալ հաճախորդի հետ դա հենց սոցիալական ցանցերն են, քանի որ մարդիկ այսպես այնտեղ են գտնվում, հังստանալու, ինչ որ բան իմանալու, տեսնելու համար, սա ճիշտ ժամանակահատված է, որเปզի կարողանան կոմունիկաց្វեն եւ տեսնեն, ինչի կարիք ունի հաճախորդը, ինչու ոչ տարբեր բաներ առաջարկի, վաճառքներ իրականացնի եւ այլն։ Եվ եթե մի քանի տարի առաջ, հա, մի քանի տարի մենք խոսում ենք այնպիսի հանրական մեդիայի հարթակների մասին ինչպես քեն Facebook, Insta, Instagram, LinkedIn, Twitter եւ այլն, ապա 2019 թվականին արդեն իսկ նոր հավելված, հա, ստեղծեցին, ստեղծվեց TikTok-ը, որը ստեղծվեց 2018-ին դեռահասների կողմից, սակայն այնպեսի popularity-ն վայելեց, որ չանցած որոշ որ ժամանակահատված մեծերն էլ հավ<li>մեծերն ու ներկայացիչները եւս սկսեցին օգտվել այս հավելվածից եւ արդեն հերթը հասավ business-ը, այո, commerce-ն ու tagortsman-համար։ TikTok-ի օկտատեր չեմ, մի քիչ չեմ падկերացնում ինքը։ Այս TikTok-ն ի՞նչ է, ինքը ի՞նչ platform-ն է։ Ահա, դա platform-ն է, որտեղ տարբեր վիդեոներ են նկարահանվում և տեղադրում են այս պլ, պլատֆորմայում օգտագործելով երաշտություն ինչ որ էֆեկտներ, որով եւ գრავում են Ա, այլ մարդկանց, այլ հաջողորդներին եւ եթե սկզբում սա դեռ հասնել եւ երիտասարդների շրջանը մեր շատ տարածված, հիմա նաեւ մեծահասակներն են ակտիվ օգտագործում, ընդհանրապես նայում էի կան նաեւ ինչ որ պապիկներ, որոնք ունեն մոտ կես միլիոնից ավել հետեւորդներ եւ իրենց վիդեոներով կառօգանում են հետաքրքրել։ Ինչ-որ որ ես հասկանում եմ ինքը YouTube-ի ու Facebook-ի միջակայքի մոնգացի 4 սոցիալական ցանց առանց Instagram-ի, հա, այսպես եթե վերցնենք դրանից, եւ այստեղ ի՞նչն է կարեւոր, ինչի՞ դա TikTok-ից սկսեցի, որով հետեւ ներկա ժամանակաշրջանում սկսել է կարևորել վիդեո կոնտենտը։ Այսինքն, եթե առաջ գրվում էին շատ մեծ տեստերով 포ստեր եւ այլն իջուր ապրանքի վերաբերյալ շատ մեծ մանրամասն նկարագրություններ տեղի ունենում հիմա կազմակերպությունները ավելի պրակտիկ են գտնվում քանի որ մարդը ավելի լավ է մեկ անգամ տեսնի ինչ որ մի փորձառություն քան բավականին երկար տեղեկատվություն կարդա եւ վիդեո կոնտենտը շատ կարճ հոլովակը վիդեո կոնտենտը թույլ է տալիս որպեսի հաճախորդին հասցնի եւ դրանով իսկ ներգրավի ցույց տալով այն ինֆորմացիան, որը իրեն եւ հաճախորդի կարծիքով հենց իրեն է անրաժեշտ։ Այս վիդեոկոնտենտը ընդհանրապես հոլովակ նկարելու համար է, հա, ելի պետք է կիրառել շեշտը դնել ապրանքի այն կարևոր հատկանիշների մասին, որը որ ցանկանում են ներկայացնել կամ նոր ապրանք ինչ որ փորձաօկտագործման փորձառություն, որովհետեւ փորձ, հաճախորդնեին փորձ, շատ հետաքրքիր փոր� է, հա, թե ը ինչպես ա դա օգտագործվում ով ինչ փորձառությունն է այսինքն փորձված ապրանք ձեռք բերելը եւ այստեղ կարելի է նաեւ էլի երաշտությունով համեմել ինչ-որ տարբեր էֆեկտներ օգտագործել եւ այլն Կամ վիդեո կոնտենտը այսօր շատ ակտուալ եւ այսինքն վիդեո կոնտենտ օգտագործելով արտադրողը važjaro, հա, ֆորցում է տպավորություն ստեղծել, որ այդ ապրանքին այլևս ծանոթ է պոտենցիալ գնորդը։ Ինքնին ինքը տեսնում ա ոնց ա դա օգտագործում, շրփորցարություններով է գիծվում։ Եթե ես չեմ sıխալվում անցած տարի ամենաշատ փող աշխատած YouTube ալիքը ռուսական սեգմենտում, այդ Willsacom-նա, Willsacom-ը բա որ գնում են ինչ-որ նոր դիվայսներ, կամ իրան mm -hmm. ուղարկում են այդ դիվայսները եւ ինքը ծացում է՝ տուփը եւ սկսում է փորձարկել, հա, ինչ-որ Apple-ի նոր ապրանքներ, չգիտեմ, ինչ-որ այլ։ Դե ոչակոմը հասել է նրան, որ, आրան, որ մի օր ինքնաթիր էր փորձարկում, հա, ինչ-որ առաջին անգամ։ Էդ հետաքրքիր ճանապարհը։ Այդպես է, է, սար սար է ենք, ճատ, ճան Ազպեսի, մի շատ վառ օրինակել բերեմ երեխաների, հա, համ առնախատեսված, էլի ռուսական եւ ոչ միայն ռուսական YouTube-ում կան ալիքներ, որտեղ որ տարբեր երեխաներ տարբեր տարիքի էլի ներկայացնում են շատ տարբեր խաղալիքներ ու ཐվում է թե ինքը այսպես շատ ոչ մի շահ չհետապնդող գործողություն է, բայց սա էլ արդեն ուղիղ միտված է այլ երեխաներին ներգրավելու, այլ երեխաներին մոտ ցանկությունը առաջացնելու, այո։ Եվ այդ իսկ պատճառով վիդեո այդ հոլովակները շատ ակտուալ են նույն Instagram-ում, հա մոտ 60 варіант է վողուցիゃմ հոլովակը կարող է շատ մեծ ազդեց ունենալ, քան շատ երկար գրված ինչ որ հենց տեխնիկական նկարագրություն է ապրանքի։ Անցած տարի ասում էին, որ համակ, համաշխարային ինտերնետի տրաֆիկի մոտ 80%-ը վիդեո կոնտենտն է արդեն այո եւ այս տարի եւս արդենիս քիզիջելու ավելին որպես տրենդ նախատեսվում է որ 2021-ին եւս այն ավելի ակտիվություն կցուցաբերի քանի որ վիդեո կոնտենտում օգտագործում են ոչ միայն տվյալ ապրանքային վիդեո կոնտենտն են հարստացնում տարբեր մեթոդներով հա այլ օրինակ ներգրավելով այնտեղ տարբեր միկրոบลոգերներին ինչու եմ ասում միկրոบลոգերներին որովհետեւ մարտի կ արդեն այնտ հասկացել են որ շատ հետևորդներ ունեցող հայտնի դեմքեր, աստղեր, հա, չակերտավոր ասենք, իրենք ինչ որ ապրանք ներկայացնելուց արդեն ռեալ գովազդ է դադիտվում եւ մարդիկ այլեւս չեն խախտվում դրան։ Միկրոբլոգերները ոչ միայն հա կարող է 10-15000 կամ ոչ միայն 50000 հետևորդ ունենան, բայց իրենք ունեն օրինակջի՞, food blogger-ա, գիտեն, որ ընդտեղ հիմնականում հետևորդների շարքում կանայք են եւ այդ food blogger-ը ներկայացնում է ինչ որ ապրանք, ցույց է տալիս վիդեոյով մինչես այդ ապրանքը օկտագորձում, օրինակ՝ բուսական ինչ-որ յուղ, հա, եւ իր թարգետը՝ թիրախային խումբը շատ հստակ է, հա, ուղիղ է միտված։ Այսինքն, այսինքն, եթե եթե սելեբրիտիները ընկալվում են որպես կողմնակալ մարտիկ, հա, որպես այդ փոքր միկրոբլոգեր ունեցողները, փոքր հետևորդների, բայց շատ թիրախավորված հետևորդների, դեռևս ընկալվում են որպես անաչառ օկտագորձողներ, սա ապրանքն է։ Այն միկրոինֆլուենսերներ են, դեռևս ենթագիտ tactական մակարդակում իրենք չեն ընկալվում որպես գովազդ անող եթե գոված, բայց ամեն դեպքում այստեղ ավելի շատ փորձն է շեշտադրվում է փորձը եւ շատ դեպքերում նորից այդ վերադառնամ սնունդ պատրաստելու իրենք են ինչ-որ տարբեր բաներ օգտագործում են իրենց սնունդի մեջ որը եւս որոշակի վստահություն է առաջացնում քանի որ ներկապահին ինչ են անում ոչ թե ըստ պրոդուկտը փորձում են ինչ-որ ձևով վաճառել գравել կամ ինչ-որ ման բացի դրանից ցանկանում են որպեսի ավիալ պրոդուկտի հանդեպ հաճախորդը հաճախորդի մոտ վստահությունն առաջան, է առաջանա, այսինքն դա ունենա ավելի երկարաժամկետ էֆեկտ, ոչ թե մի անգամ կգնի, դուրը չի գա դուր եւ այլևս կհրաժարվի այդ ապրանքից։ Ամեն դեպքում ապրանքը վիդեոյով ներկայացնելը ներկայության տպավորություն է ստեղծում։ Այսինքն մարտի ոսցից ինչ որ բան պատվիրելուց վիդեոն նայելուց տպավորություն է ստեղծվում, որ ինքը խանութում, հա, եւ իրական ժամանակում, այո, եւ իրական ժամանակում տեսնում այդ։ Բացի այդ, ներկապահին շատ մեծ ազդեցություն է ունենում մարտկած վրա, այսպես ասենք, հա, օկտատերերի կողմից ստեղծվող կոնտենտ։ Այսինքն ես ունեմ Edge, հա, վարում եմ Edge Facebook-ում, Instagram-ում, այլ սոցիալական ցանցում եւ վաճառում եմ X ապրանք։ X ապրանքը գնում է տարբեր օկտատեր էր եւ ինձ թե դե գանելով ինձ նշելով իր հերապարագումների մեջ ցույց է տալիս ինչ ապրանքից է օգտվում դա էլ հա փորձառության ինչ որ մի mm -hmm. ներկայացում է եւ քանի որ ես այ այդ հերապարագումով quisվում եմ եւ իր համար եւ ա, այդ հաճախորդի համար է շատ այսպես հետաքրքիր եւ հաճելի որ իր հերապարագն պիսվեց ինչ որ մի բիզնես, ինչ որ մի ընկերություն նաեւ այդ պիսով ես ցանկանում եմ ցույց տալ որ այսքան հաճախորդ վստահում են մեզ եւ նշում են այդ և, այս օրինակից շատ են օգտվում օրինակ համաշխարհային սարբասս ընկերությունը հա իսկ վիդեո կոնտենտից եթե նայեն Red Bull-ի Edge-ը Instagram-ան ապա այնտեղ գրեթե geryշում է, գրեթ է, է վիդեո ինչոր հոլովակները այնպես որ օկտատերերի կողմից ստեղծվող կոնտենտն էլ այսօր շատ ակտուալ է մի դեպք պատմեմ շատ կարճ հա որը հենց ինձ հետ է տեղی ունեցել ես հիմա փնտրում եմ լիմոնի ծառը uzum gnel. Ու բաջարքի համար նախատեսված կայքերից մեկում գտել եմ այդ լիմոնի ծառը, վաճառողին կապվել եմ, parzuma vor et mart mərgri khagakum a aprum. Հասկանալի է, mərgri un germastičanə mişt bartsre, lav a yev aveli harmar a eteq limoni ts'ar arachetsnel ev ink' mi hetak kirvan asets inch'in shat banar ets. Asma de du nqara tesel es, bats ari mihat video anem. ըհը Цառը, հա, արդեն ես վիդեո անում, ծառը քեզ վիդեոն ուղարկեմ, ես համաձայնեցի, հա, այսինքն ինքը ուղակի հեռախոսով է تنس նկարեց, պատտվեց ծառի շուրջը, եւ հա ու մենք պայმოինք ուղարկեց, նայած չգնա, մի քանի տարբերակ առաջարկեց, այսինքն այո, հեռավորությունը կրճատելու շատ վրեժ վիդեո է տավլիս էլ է որ ոչ թե ես ուղակի նկարը տեսնեմ, այլ հենց ավ, ավելի իրական է դարձնում վիդեոն։ Ես կարծում եմ, որ կգա շուտով մի ժամանակ, երբ օնլայն խանութները կսկսան լայվ այդ ապրանքը ցույց տալ։ I think ինքը live-ը սկսի ծացել, քես ցույց տալ։ Նույնքան ասես, ծախ պտտի, աճ պտտի, ինչ ու։ Ահա իմիջալոստը արդեն իսկ արված արտակարգ իրավիճակի պայմաններում, ես հետևում էի հիմնականում Instagram-ն է, հա, այսպես որպես հարթակ օգտագործվում շոփինգի համար։ Ես հետևում էի տարբեր խանութների, դա գլիներ կենցաղային տան համարյա իր։ Տեղական նկատի ունե գան եթե դրսի։ Տեղական չէ, տեղական հենց խանութները, եւս հա, ժամերկար, որոնք այդ երբ հայտարարում էին, որ այդ ժամին մենք հաութում ենք գտնվելու եւ մառնամասը կցուսածրանք ոչ տեսականին եւ այդ լայվի ընթացքում օկտատերերը կարող էին գրել հա թե ինչ ապրանք են ցանկանում կամ այս ապրանքը ավելի մոտիկ-մոտիկից կցուսածդրեք եւ իրենք շատ մեծ հաճույքով ահա ֆերա տարության բոլոր ապրանքները շատ մառնամասը ներկայացնում էին այո դա շատ աշխատող տարբերակներ եւ բյուջեի առումով իրենից ոչինչ չներկայացնող բայց շատ արդյունավետ գործող մեթոդեր որը որ շատ ընկերութներ գիր առեցին Այնուամենայնիվ կցանկանամ շեշտել այն, որ ներկապահին Շատ կարևոր է շեշտը դնել անհատականության վրա, որովհետև ինչպես ցույց են տալիս հետազոտությունները, այսօր մարդիկ արդեն հոգնել են բիզնես պրոֆայլներից, հա եթե մտնեն, տեսնեն AIX ընկերությունն է, շատ լավ է, որ այդ AIX ընկերությունները այսքան հաջողություն ունեն, իրենց հետ ակրկիր, թե ով է կանգնած այդ բիզնեսի հետևում։ Դա կլինի ինչ-որ փոքր բիզնեսմեն'ս բիզնես է, ական չի։ Նրանց հետ ակրկիր, թե բիզնեսի լիդերը ինչով է զբաղվում, ով է, ինչ կենսակերպ է վարում։ Այսինքն շատ կարևոր է, որเปզի ինչքան էլ բիզնես էջով ներկայանա ամեն դեպքում դա կլինի տնօրենը խանութի կլինի մենեջերը անմիջական կապի մեջ գտնվի իր հետևորդների հետ ը բոտենցիալ գնորդների հետ այո որเปզի մարթիկ չհոգնեն հա տեսնելով միայն հաջողակ բիզնեսի օրինակը նրանց հետաքրքրի թե այդ մարթը իրականում ինչով է ապրում ինչպես է ապրում քանի որ ինչպես տեսնենք verչին մեկ տարվա ընթացքում արդեն այդ գլամո Ուրայն ամեն ինչը իրենց տեղը զիջում են ավելի բնականին մարդիկ հոգնել են նայելուց ինչ որ ֆոներով արված, ֆիլտրերով արված սելֆիներին, նրանց հետաքրքիր է։ Կարծում եք սփարելա այդ այդ բրենդերան։ Ես ես կարծում եմ, այո, մասամ սփարել է, քանի որ այդ գլամուրային, չգիտեմ, փայլփլուն եւ իդեալական ներկայացվող ամեն ինչը այո շատերին հոգնեց ցույցը։ Եվ ի զուր չէ, որ համաշխարհային շատ ընկերություններ իրենց որպես մոդել, հա, արդեն ինչ որ հատուկ մոդելների չեն ընդունում իրեն կընտրում են սովորական սպառող շատ նորմալ կառուցվածքով պարտադիր չէ ինչ որ սենց հատուկ ճափանիշների այսինքն դու քեզ տեսնում ես որ պես այդ բրենդի մի մասնիկ քեզ տեսնելով ներկայանալով կո նման մարթի կարող են ընտրել այդ բրենդը այսինքն գնում են մաքսիմալ նմանության ոչ թե ձգտելուն հա կար ժամանակ երբ ընտրվում էր մոդելը ու պոտենցիալ գնորդը կարծում էր որ եթե ինքը էս ապրանքը ընտրի ինքը կդառնա չգիտեմ գովազդի աչքա կամ գովազդի տղայի նման իսկ հիմա հակառակը հաջախորդը գովազդում ուզում է տեսնի իր ն նմանին, հա? Այո, այնպես որ այդ մտածածածին կերպարները, որտեղ շատ դեպքերում է հիշում եք նորաձևության ցուցադրությունների ժամանակ մենք ականատես էինք լինել, թե ինչպես այն անորեքսիայից անորեքսիկ ինչոր հիվանդ աղջիկները ցուցադրումի վրա ու շատ հաճվում եւ այլն, այդ ամայն ինչ է սպառեց իրեն։ Հիմա չի այո, հիմա չի ողջունվում այդքանի հար լինելը, չի ողջունվում այդ միատեսակ, հա? մի շրջանկար, երբ որ դուք նայացի հիմա այլ քաղաքում տեսնում ենք շատ միանման նույն ձև աղջիկներ, հիմա այդ ամեն ինչից ես տեսնում որ կա որոշակի շարժ, փոփոխություն, երբ որ մարդիկ ցկտում են բնականին։ Դա միայն մեզ մոտ չէ, դա ամբողջ աշխարհում է այդպես։ Այդ շատ լավա որդու այդ շատ, շատ շատ լավ միտումա։ Այո։ Գայանա, ես տեսնում եմ, որ ձեր նոթերի ընտանամեն մի մասն ենք, մի մասի մասին մասի մասի ենք։ Խոսի, ասեմ, որ մենք դեռևս 5 րոպե ունենք եւ եթե մենք չհասցնենք պատմել այն ինչ գայանեն պլանավորել, մենք հաջորդ հաղորդմանը նույնպես Կվերադառնանք այս թեմային։ Այո, շարունակենք, հա։ Ինչպես արդեն նշեցինք, շատ կարևոր է, որเปզի հաղորթակցեն լսարանի հետ, հա, այսինքն հաղորթակցություն կարողանան ապահովել, եւ դա կարող են իրականացնել, օրինակ, ինչ որ հարցեր ուղղելով ու պարտադիր շի տվյալ բիզնեսի ապրանքատեսակի վերաբերյալ, հա, շատ կարճ հարցումներ հիմա սոցիալական ցանցերի հարթակույտը տալիս, հա, ինչ որ հարցեր գրել, հետաքրքիր խաղեր խաղալ օկտատերերի օրինակ ամենա այսպես པարզ օրինակ հա սուրճ կամ թեյ եւ པարզվում է որ իր օկտատերերի տվյալ բիզնեսի օկտատերերի 70% օրինակ սուրճի կամ թեյի կողմնակից է 30-ը հակառակ, այսինքն թողում է որเปզի հաճախորդները սпасեն ինչ որ մի նորության, ինչ որ մի արտունքի կամ օրինակ հարց է ուղվում, հա ինչպես է կսկսել ձեր առավոտը, ինչպես որտեղ է պլանավորում հանգստանալ եւ այլն, դա եւս կոմունիկացիայի մի ձև է։ Կամ ի՞նչ ակնկալիքներ ունեք մեզանից, հա ինչ կցանկանաք տեսնել։ Հաճախորդին սարքում են, գալի հաճախորդին դարձնել, բիզնեսի վախկացուցիչ հա մասը։ լո, Լոյալությունն ապահովում հաճախորդին։ Այո։ Եվ շատ բիզնեսներ նույնիսկ ինչ որ նոր ապրանքի, բրենդինգի հետ կապված կամ գույն ընտրելուց կամ գովազդ, հենց թեստավորում են տեղում։ Իսկ այն չեն դիմում ինչ որ բաների, իրենց 50000 հետևորդների շնորհիվ կամ 50 կամ ավել կամ ավելի պակաս կարողանում են հանգել ինչ որ եզրակացության, ինչ որ կարգիքի կամ ընթակարակը կատարում են նաև շատ տարբեր խաղարկություններ, մրցույթներ եւ ասում են, հա, օրինակ առաջարկեք անվանում, այսինչ, օրինակ մարզասրահի համար կամ, չգիտեմ, ինչ որ ռեստորանի համար եւ ամենալավ անվանումը կարժաննա, այսինչ մրցան Նդակին, դա եւ է հա բքրեատիվությունը օկտատերերի կարողանում է վերել արդյունք։ Կանա մեր նախորդ հաղորդումներից ք, մեկի ժամանակ մենք խոսել ենք օնլայն ֆոկուս խմբերի մասին։ Այո։ Անինչոր դուք հիմա մեզ պատմում եք շատ նման է օնլայն ֆոկուս խմբին։ Կարծում եք գալուա ինչ-որ մի ժամանակ, երբ դասական ֆոկուս խմբերը այլևս չեն գիր արվել։ Ամ գիտեք շատ բարթ է ասել, կարծում եմ ոչ, որովհետեւ դասական فوկուս խմբերի ժամանակ կա հստակ ցրուկտուրա, հա, շատ ավելի խորքային ինֆորմացիա ենք մենք ստանում, քան սովորական հաճախորդը կարող է պատկերացնել։ Այսինքն մի լայվի ընթացքում եթե մենք կարող ենք այս բաժակի ինչ-որ մի հատվածի մասին տեղեկատվություն ստանալ, կարճ, հա, մենք չգիտենք տվյալ օկտատերը քանի ոպե կմնա լայվուն, որ պահից ինքը կհեռանա, فوկուս խումբը ավելի էպես ստրուկտուրա, ստրուկտուրա 라이 ռումով շատ հստակ է, հա մոտ 1.5-ից 2 ժամ 8-ի հավաքվում են, խոսում են ինչ-որ մի թեմայի շուրջ եւ այդ թեմայի քննարկման ժամանակ կարողանում են ստանալ այնպիսի նաեւ ինֆորմացիա քաղել եւ հավաքել, որ տվյալ մասնակիցը նույնիսկ կարող է չհասկանալ, ել, որ դրանից այո, այդ մասնակիցը տվել։ Դրա համար լայվերը այո շատ լավ միջոց են դសារնի հետ հաղորդակցվելու, այսինքն այդ կոմունիկացիանը անտար պատահելու, բայց հետաձտական ավելի որը մեթոդները ես ամեն դեպքում կարծում եմ որ չեն կարող փոխարինել։ Գանը, մեր ժամանակա կարտինը մոտենում, ես հասցնում ձեզ վերջին հարցը տալ ամեն դեպքում։ Ա դուք ուսumna սիրել եք հայկական եւ միջազգային փորձը։ Ա արդյոք հայկական շուկան համապատասխանում է միջազգային շուկային։ Արդյոք ա կիրառվող գործիկա կազմը նման է Հայաստանում եւ միջազգային մեծ ընկերությունների։ Ահա գիտեք մի քիչ դժվար է ասել, որովհետեւ սենց կոնկրետ, որ ասեմ, հետազոտություն, կոնկրետ համապատասխաններ արվել է, չէ։ Ամեն դեպքում ես ես հատկապես արտակարգ դրությամբ պայմաններում ես ակտիվ հետևում եի, հա, ինչ, ինչպես է ռիթեյլը, ինչպես են զարգացնում Instagram-ում կամ այս սոցիալական ցանցերում, ես կարող եմ ասել, որ այո, շատ ընկերություններ ամեն դեպքում հետևում են տրենդերին, եւ շատ լավ է, որ հետևում են, քանի որ կա գրա գրականություն կամ on-line գրականություն կամ հետազոտական ո արցունքներ կամ эксպերտների կարծիքներ որոնք ուղղակի պետքա փնտրել, կարդալ, նայել եւ յուրաքանչյուր, հա, վարող, ով որ վարում է տվյալ edge-ը կարող է օգտագործել իր համար այդ ինֆորմացիան եւ գրագետ ճիշտ edge վարել։ Քանի որ ինչու եմ ասում գրագետ, միայն โพստերի քանակը չէ, հա, որ կարող է արցունք ապահովել, պետք էլ չի անընդհատ โพստեր անել, պետք է անել voraqial post, կարելի է անել հաթա աջ գիտեմ 5 անգամ փոստանել, բայց անել որակյալ, որเปզի հաճախորդը հասցնի մարսել տրված նյութը, թե չէ, անիմաստ անընդհատ ինչ որ բաներ հրապարակելը դա իևս իհարկե արդյունավետ չէ։ Սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, մեզ հատկացված ժամանակը ավարտին մոտեցավ, դուք լսում եք կամ դիտում եք այս դի համեցեք հաորդաշարը։ Մեր տաղավարում հյուրն կանալել էին գայանե դաջունցին, MPG ընկերության փոխտնօրեն, երկրորդ խոսապողի մոտ ես եմ Դավիթ Խումարյանը։ Այսօր այս կանը կ